վերադարձրու ինձ մատուռը հավատիս։ Թող նորից, նորից ես քեզ հավատամ, չզղջամ երբեք ճղճին հուսաբեկին կյանքի համար, հույսերս թող ինձ որպես հենարան, որ հարատևեմ մոմերի լույսով, որոնք բխում են ու հորդում անտես կարոտաց հոգուս խորքերից հանդարտ, ու թող բյուրեղյա հոգու մաքրությամբ բռնեմ քո ձեռքը, թե կուզ մտովի ու նոր հավատքով դռները բանամ արդեն խունացած մատուրիս միջի։